Երեք հակակոռուպցիոն դատանում ուշագրավ իրավիճակ եղել պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի կնոջ Ռուզաննա Խաչատրյանի դեմ հարուցված քրեական գործով։ Բանն այն է, որ հակակոռուպցիոն դատանը մերժել է Ազգային ժողովի падգամավոր Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի կնոջ Ռուզան Խաչատրյանի նկատմամբ խափանմամիջոցը բացակայելու արգելքը փոխելու եւ գրառ կիրառելու միջնորդությունը։ Ուշագրավն այն է, որ մյուս մեղադրյալների խափանմամիջոցը բացակայելու արգելքը փոխվել է եւ սահմանվել է գրավ, իսկ Ռուզաննա Խաչատրյանի դեպքում իրավիճակը չի փոխվել եւ դատարանը Ռուզաննա Խաչատրյանին երկրից բացակայել թույլ չի տվել։ Պատվաստանատան երբևէ նման խնդիր միանշանակ հավաստիացնում դες չի ծագելու, բնականաբար այդ գիտաժողովների մասին կիմանա ավելի վաղ եւ դատարանի հանրապետության մենք կտեղեկացնենք եւ երբևիցե թույլ չենք տա որպեսզի դատական նիստերը Աննա Բադալյանի հետ կապված խնդիր առաջացնեն դատարանում։ Նման բան տեղի չի լինելու։ Պատկերում դատարանից նախորդացնում դիտարկումը սայթերն ընդունել կանոնացի ոչինչ Արգելի դատարանաբար նույն միջնորդությանը նաև նույն միջնորդությունը գրավի նույն չափով կամ ավելի մեծ ծավալով դատարանի արդյունքում Հիշեցնենք, որ Սեյրան Օհանյանի կնոջը մեղադրանք էր առաջադրվել այն բանի համար, որ նա 2021 թվականի դեկտեմբերի 13-ից 2022 թվականի հունիսի 23-ն ընկած ժամանակահատվածում կազմակերպել եւ ղեկավարել է Աննա Բադալյանի եւ Կարինե Մարգարյանի կողմից քաղաքացիական գործով ապացույցներ կեղծել է, կազմակերպել է եւ ղեկավարել է Աննա Բադալյանի կողմից քաղաքացիական գործով արգելանքի տակ գտնվող գույքերի նկատմամբ ապօրինի գործողությունների կատարումը, որը դրսևորվել է այդ գույքերի ապօրինի օտարելով, ինչպես նաեւ 2022 թվականից մինչև 2024 թվականն ընկած ժամանակահատվածում հանդիսանալով Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված հայտարարագիր ներկայացելու պարտականություն ունեցող անձ իր կողմից ներկայացված հայտարարագրում թաքցրել է հայտարարագրման ենթակա թվով երկու անշարժ գույքերի վերաբերյալ տվյալները, որոնք հանգեցրել են առանձնապես խոշոր չափերով գույքերի չհայտարարագրմանը։ Ռուզաննա Խաչատրյանը օրերս դատարանում հայտնել էր, որ չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, ինչ կլինի հակակոռուպցիոն դատարանում կհետևենք այս քրեական գործին։